գտնվում ենք այդ անպետք ընտրության առջև, անպետք ընտրության առջև, որ մեզ համար պետք է ընտրության անգամ քննարկում չլինի, թե ինչ տեսակ խաղաղություն ենք մենք ցանկանում։ Միշտ ասել եմ, ճահիճն էլ խաղաղություն ունի, բայց կյանք չունի, մեռած այդ ճահիճը, հա գոյություն է ինչ-որ բանի, բայց կյանք չունի, ժամանակ առ ժամանակ տորֆը կմեծանա, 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 այդ ճահիճն էլ կվերանա։ Այդ խաղաղությունը, որտեղ մեր մտքով հանդարտություն էր, որտեղ այս կամ այն ձևով կյանք կար, գոնե մի քանի կանաչ էր երևում և մի քանի գորտեր, որոնք ձայն են հանում և թվում է, թե մեզ այնտեղ կյանք կա, բայց շուտով նրանք էլ են լքելու այդ ճահիճը, որովհետև ճահիճը չորանալու է և այլևս չի ունենալու որևէ կերպով այդ պատկերը։ Եվ մյուս կողմից, ինչպես մեր Տերն ասում է, գետի խաղաղությունը, կյանք բերող, հաղթող, ճանապարհներ բացող, հսկայական ժայռերը կտրող, հարթեցնող, ձևավորող, դաշտերը ոռոգող, պտուղ տվող, բայց կռվող, գետ ինքն իրեն չի լինում, հոսանքով է լինում, հեղեղով է լինում։ Այդպես է, մեր ընտրությունը այդպես է, ինչպիսի կյանք ենք մենք ուզում ունենալ։ Եվ դա է դրված այսօր մեր սեղանին, ոչ ոք թող իրեն չխապի։